Բաստուրմաչոներ ջան, հիմա պրեսից հանում ենք մեր թունա ձուկը։ Նույն ինքը տունեց է։ Պրեսից շատ բան է կախված։ Հիմնական տեսքը մենք ստանում ենք պրեսի միջոցով։ Հետևորդները հարցնում են, պրեսը ինչքան ժամանակ կարելի է պահել, 24 ժամ, միշտ։ Տեսքը սենց փաթաթելու հիմնական իմաստը, նայեք։ Դուք տեսել եք նյութում ոնց էր մեր թունաձուկը, հիմա պրեսի շնորհիվ մենք ստացել ենք լավ տափակ տեսք։ Երկրորդ։ Ամուր փաթաթելու, մեկ էլ ճիշտ պրես դնելու արդյունքն է սա։ Հիմա հանում ենք։ Ահա։ Խնդրեմ։ Առաջի կտորը ինքը ձգվել է, հոտը ընդհանրապես չկա ձկան։ Երկրորդը ձիգ փաթաթելու արդյունքն է, ընկերներ ջան, պետք է ձիգ, նայեք ոնց ենք փաթաթել, հələ։ Հələ ձկան հյուսվածքները նայեք, ոնց է ինքը սիրուն ստացել տեսքը։ Շատ լավ է։ Հիմա մենք քթել ենք մեր թունաձուկը։